այսպես երկու թիմերը իրենց ամբողջ ուշադրությունը արդեն կարող են կենտրոնացնել Ալաշկերտը Ուրարտուի հետ խաղում, բայց կաս է հասկացրել եւ եթե այդ երկու հանդիպումները հաղթի Փյունիկ, ապա միավորներով գերազանցելու է Ալաշկերտի։ Այնպես որ մրցաշարային Աղյուսակի վերին հատվածում մրցակցությունը թեժ է, մրցակցությունը լարվում եւ Ալաշկերտի կազմը ես ներկայացնեմ հիմա։ Արդեն Սուլեց, Վարդան Մանուկյանը եւ հանդիպումը Մեյանը իհարկե այսօր եկել է վերջապես առաջին 3 միավորի հետևից։ Նոան է հիմա գրոհում։ Ուդյովսը շատ լավ փոխանցում կատարեց եւ հաշիվը բացվածը 1-0 վնասվածքի գնով կարծես, բայց ամեն դեպքում Հայկ Ղևոնդյանը բացում է հանդիպման հաշիվը, վնասվածք է իմաստացել եւ թիմակիցները Լևոն Վարդանյանը այստեղ բժիշկներին է կանչում թիմի, որքան լավ փոխանցում հետևեց Գուտնյովսից ու ինչպես այստեղ քանդվեց պաշտպանություն Ալաշկերտի, Սարգսյանյանը շատ կոպիտ գնաց ու եթե չլիներ դարպասի գրավում, կարծում եմ 11 մետրանոց էլ գուցե այստեղ լինել, լիներ ձախ ոտքի շատ լավ հարված Հայկ Ղևոնդյան, կարող է մրցաշարային աղյուսակում շատ բարդ իրավիճակի մեջ դնել Նուայ Ալաշկերտին, Նուան գրոհում է, հիմա կարելի է 2-0 դարձնել հաշիվը, այդպես սկիզբ, այսպես Հայկ Ղևոնդյանը գոլին նաև գոլային փոխանցում է գրանցում Գուտնյովս Իկբոկվեն էլ իր հերթին գոլային փոխանցմանը, հիմա նաև գոլ է գրանցում, որքան հեշտությամբ են Նուայի ֆուտբոլիստները իրենց առջև դրված խնդիրը, այսպես ասենք, հարձակման գծում կարողանում կատարել, որքան հեշտ եւ որքան գեղեցիկ են ամեն ինչ կատարում, շատ իներտ են գործում Ալաշկերտի պաշտպանները, Սարգիս Շահինյանը, գրքի Սարգիս Շահինյանն էր այստեղ մնաց Ալաշկերտի ֆուտբոլիստները ու հատկապես հենց այս ֆուտբոլիստը Գուտնյովսից է այդ փոխած, այս պաշտպանությունը բավականին հանգիստ նոան կարողացել իր գրողները դրամաբանական ավարտին հասցնել, հիմա մոտ է հաշիվը կրճատ Գայրյանը փոխանցում կատարեց եւ Նոան փորձում է այս արագությունները օգտագործել, գրոհում է Ալաշկերտը, շատ գեղեցիկ գրոհ էր եւ 2-1, որքան գոլ առատ է հանդիպան մեկնարկը մեզ մոտ Տիագո, հարապես մեգա գոլ առատ է, հիմա Ալաշկերտը կարող է եւ 2-2, բայց խաղից դուրս իրավիճակ էր, այս թիմերի առաջին շրջանի խաղը ավարտվել է 4-3 հոգուտ Ալաշկերտի, Լևոն մի առաջ Վենեզեր Պրինցը լավ փոխանցում է, կարելի է հարվածել փոխանցում, Հայկ Ղևոնդյան պահում է գնդակը, հարվածում է, գոլ կարողացավ այսօր խփել, Սարգիս Շահինյանը փոխանցում է կրկի դարպասը, որոշեցին որ պետք է արտակ Եդի Գայրանը հիացնի, Անկյունայինը փոխանցում կրկին, Ունեն Չանչարևիչ 28 Յոն Սեունգ Կիմ եւ 26 Արսեն Հայրապետյան ու 2 հարցակողներ Լևոն Վարդան 9 եւ Գուտնյուս Իկբոկ, հիմա էլ արդեն Տուգանային հարված լավ փոխանցում էր մի փոքր, այսպես անցում անա Ալաշկերտի համար այս խաղը փրկել, և Նոան ստորեն 11 մետրանոց, բացի իրավունք է վաստակում, կրկնապատկերը Անան Մենսա, այս դրվագում մրցավա Վարդան Մանուկյանն է, այս գոլային հրավառությունից նայ Լևոն Վարդանյանը կա հարվածը, շատ դիպուկ, շատ վստահ, 3-1 3-1 ու սա արդեն լուրջ է, սա բավականին լուրջ է, Ալաշկերտը երկար ժամանակ ուներ հաշիվը հավասարեցնելու համար, 2-1-ից հետո բավականին երկար ժամանակահատված, բայց ոչինչ չկարողացավ անել, իսկ Նոան այսպես իր հնարավորությունը օգտագործում է, իդեպ Նոա եւ մրցավարներ այս հակամարտությունը, բայց աշխատանքը երբ փոքր տարածություն կարող է մտնել Տուգանային հրապարակ, փոխանցում եւ այդ Ալաշկերտը հեշտ չի հանձնվելու իհարկե, ուրքին փոխանցում Տուգանային հրապարակ եւ 11 մետրանոց արդեն
11 մետրանոց արդեն Նոայի դարպասին դժգոհ են, դիպուկ իրացնի այս 11 մետրանոցը Արտակ Եդիգարյան, թե Անատոլի Այվազով, Արտակ Եդիգարյանը իհարկե այսպիսի իրավիճակներ աղարկում են Գնդակը եւ Ռումյան Օվսեփ Եդիգարյան վատ չհասկան չկատարել էներգետային գոտումն է ամեն ինչ շատ ճիշտ է անում կարնաշփոթ իրավիճակ է Նոայի Նոայի Տուգանային հրապարակի մատույցներում է լավ փոխանցում էր Արտակ Եդիգարյան Ռումյան Օվսեփյան շարունակվում է գրահը որտեղ է հարվածը